другой стороны наблюдается другое, что... Мы патеразмы тарбер весна, а не свет хорошо сурят патеразмы. То есть, он там не ирев миллион азгы, карас хорошо сур димана, харюль миллион. Чорс хинг петучан дем, карвецик димасан, мэк патеразмы чек верчасрэл, чек, дэ мэк патеразм чек узут, он там апер чек узут. И пасвэль сэнца, мэк пити патрасинек. Հզորանակ, հեսյա կտեսնակ էլի ես ես ուկրայինական պատերազմը, որ սկսալա երկարատևել։ Բարյուր, բարյուր, ես չէ։ Այդ տելևիզորը ես ունչ ես, Ուկրայինա, Ռուսաստանը։ Մերը ցույց չտա։ Հերախոս հավերշին է։ Աբա ինչ եմ ամի։ Ուժմ ասում ես ում ես էի գյդն ես որ։ Աբա ինչ եմ ամի։ Մենք գիտենք, թե պատերազմը ինչ պատպանը։ Մերոնք էլ են Ռուսաստանի դաշնությունում, ամեն վարկան ես կարող ասեմ, որ այսօր Ուկրաինան է, այսօր Դոնբասն է, այսօր Մեկն է, Վաղնը կլինի Կրասնադար, այսօր կլինի Մոսկվա, այսօր մի բոլոր տեղը հայերը ծրված են, ախր, բոլոր տեղն էլ վտանգ է սպասում այս պահին։ Հա, դե քնում եմ Կրասնադար, թոռանս ծնունդու, 18 տարեկան ատերում, քնում Կրասնադար։ Դե այդ նաև չի բերմնալու ընդեր, դա սպեն չկա, հայր տարեկան է, տոմս երկալածա, տոմս ընդեղ երենկալա, դու դա վրատն երկալածա, 15 օրա քնում եմ եկել հետ եմ գել, դե ասմա պեցվելու է։ Ռուբլինի չելա մեր Ռուսաստանում ապրող բոլոր հայը դժում է, որ այդ բոլորներ վարկեր ունեն, այդ վարկերը պիտի փակեն, այդ թում և մենք, մենք էլ ունենք այնպիսի բարեկամներ, որ այնտեղ են, հիմա կրախի առաջ կանգնած են, ինչ անեն այդ ժողովուրդը, գնացել են, որ այդ փոսից դուրս գան, ավելի մտան փոսը։ ՆԱՏՕ-ի երկրորդ բանակը հարձակված է այս պետության իրա, մեկը պատժամիջոցը չտերա, բայց դες ռուսի վրա ամբողջ աշխարհը կանգնած, ռուսի վրա Ուկրաինայի բաժեշկա է։ Երկու քրիստոնյա պետություն, եղբայրական պետություն, այսօր իր արդեն դուրս են եկել, դա ուղղակի անտանելի է, էլի ազնվության պատերազմը պատերազմը երբեք լավ բան չի բերում, այսօր ցանկացած զենք, որ արտադրում են արտասահմանում, ընդհանրապես նայում ենք էլի, ոնց ասում ձեր Facebook-ով նայում ենք, կոնստրուկտորները համարյա հայեր են, խելացի ազգ ենք, և խելացի ենք, և կռվող ենք, ուղղակի այստեղ մի հատ համախմբող է պետք, ձգտեն այս պետությունը ոտի կանգնեցնեն։ Տես, խաղության աղավնին բացաթողում ասում է, գարուն, խաղություն բեր աշխարհին, պատա ամենամեծ ավետաբեր լուրն է։